տիրոջը կորնեմ ամեն ժամանակ։ Նրա փառաբանությունը միշտ իմ բերանում պիտի լինի։ Թող իմ անձը Տերով պարծենա, խեղճերը թող լսեն եւ ուրախանան։ Մեծարեք ինձ հետ տիրոջը, թող իրար հետ բարձրացնենք նրա անունը։ Եվ Սաղմոսը մինչև վերջ չեմ ուզում կարդալ, բայց ասում է. Ճաշակեցեք եւ տեսեք, որ Տերը քաղցր է։ Երանելի այն մարդը, որ հուսացած է նրան։ Այսօր մենք հրավիրված ենք խնջույքի։ Come on!